Հայերի համար Եվրոպան երազանք է մնում։ Շենգեն վիզա ստանալը, անգամ դեսպանատուն հասնելը խնդիր է դարձել։ Տուրիստական ընկերությունները ահազանգում են, դեսպանատները մուտքի արտոնագիր չեն տրամադրում անհիմն պատճառներով։ Առավոտից իրիկուն ընկնում ենք, օր բռնենք, որ մարդիկ կարողանան մտնել ուղակի փաստաթուղթ հանձնեն, այլ ընտրանք չկա։ Շատ դժվարացած է գերմանական դեսպանատան այցելությունը, Լեհաստանի մասին ընդհանրապես չեմ խոսում, դա ուղակի ֆանտաստիկ մի ժանրից կինոֆիլմ կարող է լինել, երբ որ դու կարողանաս հաջողացնել ուրբաթ օրը 15 րոպեում ինչ-որ մի հատ օր վերցնել։ Հայաստանում արտագնատուրիզմով զբաղվող 80 ընկերություն բաց նամակով դիմել է կառավարությանն ու Եվրամիության հայաստանյան գրասենյակին։ Չմեկնաբանված մերժումներ և անհարկի անվստահություն, պայմանավորվածությունների ձեռքբերման ոչ նորմալ համակարգեր, անպատասխան հեռախոսազանգեր, անհիմն բարդացումներ, ավելորդ թղթաբանություն, աշխատակիցների կոպիտ վերաբերմունք։ Դու մտնում ես մի խուց, որտեղ հեռախոսով ուղղակի ոնց որ բանտապետի հետ պիտի խոսես, արդեն հոգեբանական ճնշումա։ Տուրիստական ընկերությունները հիասթափված են, փաստաթղթերի լիարժեք փաթեթ են կազմում, քաղաքացին միայն հարցազրույցին պատրաստվելիս ծախսում է միջինում 100 եվրո և առանց բացատրության լսում ոչ պատասխանը։ Քո հաճախորդը գալիս է քեզ մոտ, մի քանի անգամ քեզանից օգտվել է, գնացել է տարբեր երկրներ, գոհ է քեզանից, և հիմա ուզում է գնալ, օրինակի համար, Իտալիա, և հարցնում է, ես կստանամ մուտքի արտոնագիր, չէ՞ որ ես ունեմ բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, ասում ենք, չենք կարող ասել, ինչու չեք կարող ասել, չենք կարող ասել դեսպանատանը կտրամադրի, թե ոչ։ Դեսպանատանը հաճախ այնպիսի հարցեր են տալիս, որոնք որևէ կապ չունեն այցելության հետ։ Ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի փոխնախագահ Անի Սամսոնյանին նույնպես խնդիրը ծանոթ էր։ Պատրաստվում է նամակով դիմել կառավարությանը և Եվրամիության պատվիրակությանը։ Մի փոքր անհասկանալի է, որտեվ մի կողմից մենք անընդհատ խոսում ենք վիզաների դյուրացման մասին, մյուս կողմից նման արհեստական արգելքներ և վարդություններ են առաջանում քաղաքացիների համար դեսպանատանը դիմելիս։ Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովում ազգային ժողովի պատվիրակության ղեկավար Մխիթար Հայրապետյանը մեզ ասաց, որ բացնամակը ստացել է, ուսումնասիրելուց հետո կարձագանքի։ Լիլիթ Խալաթյան, Ջուլիետա Մարկարյան, Հայլուր։